Բարև բարեկամներ, 1992 թվականի մայիսի 9-ին Շուշի ազատագրումից անմիջապես հետո հայ հեղափոխական դաշնակցության Նիկոլ Աղբալյան ուսանողական միության մի խումբ երիտասարդներ հանդես եկան նախաձեռնությամբ Շուշիում հիմնել վարժարան։ Այդ երիտասարդները պատրաստ էին հաղթահարել ցանկացած դժվարություն, և նրանց մտքում միայն մի գաղափար էր, որ վերջապես 70 տարի անց ազատագրված Շուշին պետք է վերականգնի իր նախկին փառքը։ Եվ հանդինս այս ուսումնարանի նրանք տեսնում էին մի օջախ, որը պետք է ստանձնի Շուշիում կրթամշակութային կյանքի վերականգնումը։ Վարժարանը հիմնվեց հենց այս շենքում։ Երբ արդեն բացված էր կենաց ճամփան, Հայաստանում Արցախ միության մոտ առաջին անգամ պատահաբար Նիկոլ Աղբալյան միության երիտասարդ դաշնակցական անդամները Արթուրը, Կամոն եւ էլի երկու հոգի պատահաբար մոտենում են վարչակազմի ղեկավարի տեղակալին, որ իրենք ուզում են անպայման Շուշիում բացել վարժարան։ Ինչով կարող են օգնել, այդ հարցով են մոտենում։ Ղեկավարի տեղակալը խնդրում է, որպիսի հայատար գրամեքենա բերեն Շուշի, որովհետև խորթային շրջանում բոլորը ռուսերենով էր, եւ տղաները խոստանում են։ 3 օր հետո նույն անդամները գալիս են Շուշի եւ իրենց ձեռքին ունենալով հենց գրամեքենան հայատար։ Դպրոցի բացման համար արդեն տեղական ինքնակառավարման մարմիններով խնդիրները հարթվում է, տեղը որոշվում է եւ վարժարանը պետք է կայանա։ Վարժարանի բացումը տեղի ունեցել 92 թվականի հոկտեմբերի 5-ին։ Պատերազմի ամենաթեժ ժամանակաշրջանում Երևանից եկած 3 ջահել տղաների շնորհիվ Կամո Ավետիսյանը, Արտակ Դաբաղյանը և Արթուր Եղիազարյանը սկզբից իրանք են եկել, հետո Արտաշեսը Տորոզյան, որ մեր տնօրենն էր հետո։ Բացել ենք դպրոցը 56 աշակերտով, ժամանակի ընթացքում 259 մոտ աշակերտ ունենք արդեն։ Մի անգամ բարձրանում ենք ու մի բավականին երիտասարդ հայ տղա մոտեցավ ինձ, ներկայացավ Ավետիսյան Կամով, ով ասաց, որ մի քանի օր առաջ հիմնադրված Արամ Մանուկյան վարժարանի, նորաստեղծ վարժարանի տնօրենն է ինքը, ու քանի որ ուսուցիչների պակաս կար, աշակերտների պակաս կար, ու առաջարկեց հնարավորինս, եթե կարող եմ օգտակար լինել, ես իհարկե անմասն չմնացի, մեծ ուղղակի ասացի, ես կգնամ, ու քանի որ մենք արդեն զինվորականներ ենք, թույլտվություն կխնդրեմ, ու ասեմ, որ կյանքիս լավագույն 3 տարիներն էին, որտեղ շատ բավարարված էի զգում, որտեղ իսկապես մենք օգտակար եղանք։ Շուշի Արամ Մանուկյան վարժարանի հիմնադիրները լավ էին հասկանում, որ միայն զենքով չէ, որ կարող ենք հաղթել պատերազմ, այլ նաև ապրելով եւ ապրեցնելով։ Նրանք փորձում են վերականգնել Շուշիի կրթամշակութային նախկին փառքը, քանզի գիտակցում էին, որ Շուշին ոչ թե ադրբեջանական կրակակետ է, այլ եղել է արևելյան Հայաստանի պատմական եւ մշակութային մայրաքաղաքը։ Սկսեցինք սկզբում մի քանի ուսուցիչներով, երբ ես եկա, Արթուրն էր, Արտակ Ներդաբաղյան, պատմության ուսուցիչ, նվիրված հայ, Նիկոլ Աղբալյան ուսանողական միության երիտասարդներն էին, Արտակ Դաբաղյան, Աքսելը Կնյազյան, Կամոն Ավետիսյան, վախենում եմ մոռանալ, որովհետև իսկապես նվիրյալների մի մեծ խումբ էր տղաների ու աղջիկների, հետո գայում մի քանի ամիս հետո միացավ մեզ մեր նոր տնօրենը, Արտաշեսը Տորոզյան, հետո Զաքարը եկավ, մեր առաջին ուսուցչուհիներից է Ռուզանը, երգչախմբի ղեկավարը, երգչուհի մեր Ռուզանը, Թավադյանը, Տիկին Թավադյանը, հետո Աննան եկավ, ռուսերենի ու անգլերենի ուսուցչուհիներ, Ժաննան, Միսի Ժաննան, ինչպես աշակերտներին էր ասում, նաև մեզ հետ հավասարապես մեծ դժվարություններ կիսեցին Լինդան, Արտեմիսը, Նելին, ովքեր մասնագիտություն անգլերենի ուսուցչուհի չէին, բայց քանի որ տիրապետում էին անգլերենին։ Հիմնականում պատմության մասնագետները Երևանից եկած տղաներն էին, Աքսելն էր, որ մաթեմատիկայի մասնագետ էր,
Եղել է ժամանակ, որ եւ ֆիզիկայում դասավանդել եւ մաթեմատիկա 36 ժամ ծառաբերված աշխատել եմ։ Քանի որ Արտաշեսն ինքը Ավստրալիայում անցել է նաեւ փորձաշրջան, նրան գերազան սովորած ուսանողներ էին, մենք որպես կադրեր ես կյանքումս վախենում էի մանկավարժ լինելու հասկացությունից, որտեղ մեծ կոչում է դա, աշխատանք չի մենակ։ Գրում ենք թեստեր, դե բնականաբար քսերոքս չկար։ Ձերքով պետք է բոլոր երեխաների համար անեինք, թեստերը արտագրեինք, առնվազն 4 տարբերակով, և յուրաքանչյուր թեստը ունենում էր մինչև 25 հարց ու խնդիր բոլոր դասարանների համար։ Այսինքն օրը լեցուն է լինում աշխատանքով, բայց երբեմն ծիծաղում ենք ու հիշում մեր երեխաների չարությունները, իրենց հումորը։ Եղել է պահեր, որ մենք տնից ենք փայտ բերել, որ վարարան վարենք, որ դասերը չընդհատվեն, որպեսզի դաս պարապենք։ Եկել են այդ ընկերուհիները Նելին ու Արտեմիսը, շատ ցուրտ է ձմեռը, շատ սառնամանիքը Շուշի, դուք բոլորդ գիտեք, ու այսպիսի սենյակներ էինք հատկացրել, երրորդ հարկում սենյակ ունեին ու իրենք պիտի մնային երեխաներին, ասացի, որ պեսի փայտավակ են ուսուցչուհիների համար Ավստրալիայից եկած, և փայտը դրել են, աղջիկները գիշերը մնացին, առավոտյան գալիս եմ, տեսնեմ ոնց են աղջիկները, բացեցի դուրը, տեսա, որ փայտը ոնց դրել ենք, այդպես էլ մնացել էր, մի փայտ անգամ չի պակասել, վառարանը սառն էր, իսկ իրենք ճտկակոշիկներով 3-4 ադյալների տակ պառկած քնել են, ասեցի, բայց չի փիչի, ասում եմ, տեսանք, որ քիչ է, պակաս է փայտը, ու իրենք պատկերացնում եք չվառեցին, այդպիսի նվիրվածությամբ էին բոլորը գործին լծվել։ Շուշի Արամանության վարժարան տարբերվում էր Արցախի բոլոր մյուս կրթական հաստատություններից։ Պատերազմի ամենաթեժ պահերին, երբ բորբոքվում էին ռմբակոծությունները, Արցախի կրթության նախարարությունը որոշում էր ընդունում փակել կրթական օջախները, սակայն վարժարանը նույնիսկ այդ ժամանակ չէր փակում իր դռները, և ուսուցիչները իրենց վերապատասխանատվություն վերցնելով պատմում են, որ առավոտյան գնում են երեխաներին տնից ուղեկցում վարժարան, ապա երեկոյան նրանց ուղեկցում դեպի տուն։ Անգամ պատերազմի ամենաթեժ պահին նրանք չէին ցանկանում հատեր երեխաների ուսման գործընթացը։ Այդ տարիներին ես համատեղում եմ եւ զինվորական կյանքը, եւ ուսուցչի մասնագիտությունը միասին, եւ ասեմ, որ հաճախ զինվորական հագուստով էի գալիս, ինչը հատկապես բարձր դասարանի տղաների վրա մեծ ուժ էր, մեծ ներգործություն էր ունենում, ու երեխաները առանձին հարգանքով էին ինձ վերաբերում, ու միշտ երբ պիտի արդեն հրաման էր ստացում, կողքը գունդը, զինվորական գունդը մոտիկ էր, և ես գիտեի, որ վաղ առավոտյան, ասենք, սպասում է գումարտական գործողություն, իմ երեխաները, իմ աշակերտները գալիս էին, ու ոտքով մինչև կամազը ներքև, հիմա եկեղեցու խաչմերուկում էր, ոտքով գալիս էին ու ինձ միշտ մինչև այնտեղ այո ուղեկցում, ու մի անգամ էլ շարադրություն էին գրել, ում եմ ուզում նմանվել, և ասեմ, տարիներ են անցել, բայց ես այսօր էլ հպարտությամբ ասում եմ, որ երեխաներից, իմ դասարանի երեխաների շատերը ուզում էին ինձ նմանվել, սա արդեն ամենամեծ պարգևն է։ Որոշեցին, որ երեխաներին պետք է սնունդ տանք, ճաշարան բացեցին, եղել է պահ, որ նրանք շրջել են գյուղերը պատահական ավտոներով, բանով, և այլուր են հայթայթել, բելեր հաց, որ հաց տան երեխաներին։ Իրոք կար հացի խնդիր, և արտակը տնօրենության խորհրդի անդամ Սարուշեն գյուղից, եթե չեմ սխալվում, ոտքով, պարկով ալյուրա բերում Շուշի, որպեսզի հանրակացանի բնակիչները սնվեն։ Բերումը ու ներկայանում տեղակալին, որ գիտեք, ես բերեցի, ու արտակը ասում է, ամենադաժան փորձությունը, որ ես անցա միջով, այն էր, որ ղեկավարը նայելով բերածը սպարկին, հանձնարարեց, լրացուցիչ տվեցին ևս 2 պարկ, ալյուր և շաքարավազ, ասում եմ, զայրացած, խենթացած նամ եմ դեմքին, թե ինչու այդ փորձությանը ենթարկեցին, որտեղ ձեր ենթակայության տակը, դուք աշխատելու եք մեր երեխեքի հետ, մեր վաղվորվա հետ, արդյոք դուք արժանի եք մեր երեխեքի հետ աշխատելու։ Հիմա արտակը համասարանի դասախոսը, ու ինքը դա զավեշտով է հիշում, որ ինքը չարչարվելով, տրանսպորտ չկա, անցնելով դեկտեմբերին սառած ճամփաներով, ինքը պարկը ճամփի կեսը մեջքով է գրել։ Ճաշարանում
քանի որ առավոտից իրիկուն այստեղ էինք, լապշաներ էինք պատրաստում ու դրանից ապուր սարքում, որպեսզի երեխաները սնվեն, գոնե կարողանան մինչև ժամը 5-ը դիմանան։ Աննան միշտ հրաժարվում էր, երեխան Լևոնը, փոքր 4 տարեկան երեխա էր, միշտ հրաժարվում էր, ասում ենք, դե մենք նստում ենք, հասնում է, սա քո հասանելի քո բաժինն է, ինքը մեզ հետ երբեք չօգտվեց սեղանից, ասաց ես Շուշիում եմ ապրում։ Շրջաններից էլ էին երեխաներ գալիս, գիշերը մնում էին այստեղ, նրանց սննդի հարցը, մնալու հարցը ապահովում էինք, որպեսզի նրանք մնան եւ սովորեն։ Նայում ենք այս պատերին, մենք Երևանից աբոյներ էին բերել ու ամենքս 4 հոգի բաժանած մրցում էինք, ովքեր ավելի շատ սինյակներ պիտի կարգի բերեին, ներկեին, սիրունացնեին։ Սովորել էինք ներկերը բացել, կիրը լուծում էին ջրի մեջ ու պիտի պատերին կսեինք։ Հիմա դե կիրը ինչ լուծույթ պիտի լինի, դա աղջիկ էս, որտեղից իմանանք, միջեր մա ես հիշում եմ, ձեռքի վրա կապեցնում էինք, ինքը պիտի հոսեր ու ինչ թանձրությամբ պիտի լիներ, որ նստում էր մաշկիտ վրա, ուրեմն պատրաստ է կսելու։ Մեկ էլ Գասպարյան Հովիկը, նկարիչը մեր, սովորեցրել է խմորով, բան ենք անում, էմուլսիա չկար, սոսինձ էինք սարքում, որպեսի հայտ, պատերին պաստառապատեինք, բակը, հիշում եք, այն մարմարի կտորներ, չգիտեմ ինչի կտորներով, պիտի սալապատեինք, դե կար ծանր, կար թեթեր, ու այդքանը դասերի հետ, դասերից հետո արձակուրդներին։ Շուշի Արամանուկյան վարժարանի ստեղծումից հետո եւ արդեն բուրըն գործունեության շրջանում այս վարժարանի մասին գիտեին գրեթե բոլոր տեղերում։ Արցախ եկող ամեն մեկը ցանկանում էր լինել Շուշիում եւ այցելել այս վարժարանը։ Այդ մասին է պատմում նաեւ վարժարանի տնօրեններից մեկը։ Նյութը ներկայացնում ենք Արցախի հանրայինի արխիվից։ Համարյա թե վարժարանի սկզբնավորման իսկ պահից սկսեցին մեր մոտ այցելությունները եւ աշխարհի տարբեր երկրներից հաճախում էին, հետաքրքրված էին, որովհետեւ վարժարանի ստեղծման, կայացման այդ ամբողջ ընթացքը միշտ էլ ինչ որ ձևով արդեն տեղեկություններ ունեին դրսում, ինչ է կատարվում վարժարանում եւ այդ մարդիկ, որոնք այցելում են վարժարան, անպայման հետաքրքրված են վարժարանով, ուզում են ինչ որ ձևով նաեւ իրենց օգտակարությունը բերել վարժանին եւ այդ մարդկանցից երբեմն գտնում են այնպիսիները, որոնք իսկապես շատ մեծ եւ գործնական քայլեր են կատարում վարժարանի որոշակի պայմանների ստեղծման եւ այլ օժանդակությունների համար։ Իսկ մյուսները, որոնք ասենք վարժարան են այցելում, նաեւ ուրիշ աշխատանքներ ունեն Ղարաբաղում, կարծես իրենք չեն պատկերացնում, եթե եւ կարելի է այցելել Արցախ, բայց չայցելել վարժարան։ Մենք ունենք աշակերտներ ոչ միայն գյուղերից, այլև Ստեփանակերտից, Ֆիզմատ դպրոցից տեղափոխված մենք աշակերտ ունենք։ Այսինքն, քանի որ կադրերն ու աշխատանքը կար, ու ամենակարևորը սիրում էին, ես զարմացել էի, որ երեխաները տնօրենի ղեկավարությամբ դաշնամուրի մոտ երգում էին, տնօրենը նվագում էր ու այդ ազգային երգերը, Ընկեր ջան, գինիլից դրանք հիմա էլ հիշելուց, երգերը լսելուց փշակվում են ես, որովհետև այդ հենց այդ նույսերում տներ, իրանցներ արդեն, որ 16 թվականի ապրիլին այդ մեր երեխաներն արդեն իրանք մեր պահապաններն էին, մեր հրեշտակներն էին, եւ հենց այդ երեխաները, որոնք մեծացել էին այդ երգերով, երբեմն պահանջում, բայց մենք ունենք փայլուն երեխաներ, փայլուն սերունդ։ Շատ լավ կադրեր ենք տվել, հիմա ունենք բժիշկներ, ունենք Գրիգորի Արստամյանը, ունենք զինվորական լավ բարձր պաշտոնյաններ ունենք, որ մեր դպրոցի շրջանավարտներն են, Մանասյան ատամնաբույժներ ունենք, Կարեն Ավանեսյանը, ուժային կառույցների աշխատողներ ունենք, շատ լավ սաներ ունենք։ Այստեղ Կամոն Ավետիսյան, ինչպես ասացի, մեր առաջին տնօրենը, Աքսելը Կնյազյան, որ շատ նվիրված էր, շատ, գիշեր ցերեկ այստեղ էր, վարժարանում էր, մենք և ուսուցիչներ էինք, և ներկարարներ էինք, և փայտկտրողներ էինք, և խոհարար էինք, և հավաքարար, ամեն մեկս օգնում էինք, ինչով կարող ենք, սկաուտական է պատասխանատուն էին նաև բարձրդասարանի երեխաներին, աշակերտներին տարել ենք Գառնի, Գեղարդ, ես էլ 94 թվականին Բյուրականում համահայկական բանակում էր, և մեր Շուշիի խումբը, թիմը սկաուտների ես տարել էի, այդտեղ առաջին երգչախումբ ունենք, որ ասացի Զաքար Քեշիշյանը անշուշտ բարձրացրեց մի բարձր աստիճանի վարանդա երգչախումբը, բայց առաջին անգամ
երգչախումբը ստեղծեց Ռուզանան, ես էլ Քրիստինեն, երեխաներն էին մեր, Լեռնիկը Վարդանյան, ուշի մաշակերտ էր, բայց հաճախ դասերից բացակայում է, ես էլ դասարանի դասղեկն էի, հետո պարզեցի, որ ուղղակի իրենք նաև անասունները պահելու խնդիր ունեն, ինքը նաև դասի, հաճախ դասի չեն գալիս, որովհետև իրենց հերթն էր, այսօր ես հպարտությամբ ասում եմ, որ նա զորամասի փոխհրամանատար է։ Մինչև 96 թիվը կրում էր Արամ Մանուկյան վարժարան, դպրոց վարժարան։ Մենք սիրով էինք լծվել այդ գործին ու հետագայում, երբ հիմա էլ տեսնում եմ Շուշին այսպես գեղեցիկ, նորակառույց շենքեր, վստահ ենք, որ նաև մեր ներդրումը ունենք այս գործում։ Այո, հայերը 250 տարի անց վերականգնեցին պատմական արդարությունը, քանի որ այն ժամանակ բերդաքաղաքը դավաճանությամբ հանձնվել էր խանին։ Շուշի ազատագրումից անցել է 27 տարի, և մենք պետք է ուրախանանք մեր հաղթանակներով և գիտակցենք, որ նվիրվածությամբ կարելի է պահել ազգի ոգին։ Մնացեք բարով։